Բարի վերադարձ, ծրագիր, շարունակում ենք մեր եթերը, հյուրասրահում ենք, խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայի մասին, մեր հյուրը արդեն տաղավարում է, նախ ներկայացնեմ նրան, հետո թեման։ Մեր հյուրն է հոգեբան Մարինե Պետրոսյանը, բարի լույս։ Բարի լույս։ Ուրախ ենք շատ ձեզ ողջունել մեր տաղավարում, այսօր հեռուստադիտողներին ասենք, որ խոսելու ենք մանկական տրավմաներից և իհարկե դաստիարակությունից, որը Հայաստանում մի փոքր խիստ է, մի փոքր ծայրահեղ է, ինչպես մենք ենք ծայրահեղական ազգ։ Ինչից սկսենք, երևի գանք սովետից հետո մնացած դաստիարակչական նյուանսներին, որոնք այս օրերում այդքան էլ ակտուալ չեն և սխալ ուղղություն են տալիս։ Եթե սկսենք նրանից, որ այն, ինչ մեր հետ տեղի է ունենում մանկության տարիներին, պայմանավորում է մեր կյանքը հետագայում, գուցե դրանից սկսենք, որովհետև թե սովետական տարիները և թե ընդհանրապես մարդկության հնարած բոլոր դաստիարակության միջոցները էտապ-էտապ իրար փոխարինել են, մեկ լավ, մեկ վատ, մարդիկ փնտրում են լավագույնը, բայց ուզում եմ պնդել այն տեսակետը, որ ոչ թե ես, այլ ես ինքս էլ հետևում եմ այդ տեսակետին, մեր մոտ ինչպիսին ենք մենք, մեր բնավորությունը, մեր հոգեբանական բարդությունները, մեր տրավմաները, ինչպես ենք մենք հետո հարաբերություններ կառուցում, ինչպես ենք արձագանքում տարբեր իրավիճակների, շատ բաներ ձևավորվում են մանկական տարիքում։ Շատ մասնագետներ նշում են 0-5, 0-5-ից մինչև 8 տարեկան։ Եվ բոլոր հոգեբանները նշում են, որ կան տարբեր տարիքային փուլեր, զարգացման փուլեր, որտեղ երեխաները իրենց համար կարևոր հմտություններ են ձեռք բերում։ Եվ կախված նրանից մենք ինչպես ենք դաստիարակում նրանց, կամ նրանք ձեռք են բերում, կամ չեն ձեռք բերում։ Օրինակ, եթե մենք իրենց հենց փոքր, 0-ից, չգիտեմ, 1 տարեկանում տալիս ենք վստահություն, այն աշխարհ, ուր իրենք հայտնվել են, ապա գամ իրենք կարող են լինել ինքնավստահ մարդիկ։ Բայց եթե այդ ինքնավստահությունը մենք իրենց չենք տալիս, նրանք կարող են ունենալ խնդիրներ ինքնավստահության հետ։ Կամ եթե 3 տարեկանում իրենք պետք է նախաձեռնող ավելի լինեն, մենք աջակցում ենք իրենց, սովորեցնում ենք լինել նախաձեռնող, ապա գայում իրենք այդպիսինը կլինեն։ Իսկ եթե մենք անպայման ամաչեցնում ենք, ասում ենք, ցավա, կկոտրես, կվնասվես, մի արա, ես կանեմ, իր փոխարենանում ենք, իրենք ավելի շատ դառնում են կատարող և ոչ նախաձեռնող և ձեռք են բերում շատ անհանգստություններ ու տագնապներ։ Շեշտենք մի բան, որ մեր բնավորության և մեր հոգեկան բարդությունների կամ ինչպիսին լինելու մի մեծ մասը, ու գոնե 50-60% ձևավորվում է փոքր տարիքում դաստիարակության և շրջապատի ազդեցությամբ, ապա այո, դաստիարակության մասին խոսելը կամ երեխաներին ինչպես վերաբերվելը դառնում է շատ առաջնային։ Այստեղ կարող ենք ասել, թե ինչքան խիստ, ինչքան մեղ ու ամենակարևոր գիծը, որն է դաստիարակության մեջ, եթե կարելի էլի այդպեսին նշել, այսպես։ Ես մի բան եմ ուզում ավելացնեմ, հա, մեր հայերի մեջ շատերը ինքնավստահությունը շփոթում են լրիվ այլ բաների հետ, երեխային օրինակ ասում են, եթե քեզ նեղացնում է, չես կամ կարվերցուտ ու գլխին, շատ սխալ ու շատ, հա, իրենց թվում է, որ այդպես իրենք երեխային էլ ավելի ուժեղ, ավելի ինքնավստահ են դարձել։ Չէ, ես կարծում եմ, որ դրանով իրենք երեխային պաշտպանվել են սովորեցնում, բայց ոչ ինքնավստահ։ Բայց դա արդյոք ինքնապաշտպանվել է, թե դա շատ սխալ ու… Ոչ, դա ինքնապաշտպանվել էլ չի, բայց, այո, բայց ինքնավստահություն էլ չի, էլի։ Նայեք, օրինակ, մի օրինակ բերեմ, անցյալ օրը ես սրճարանում տեսնում եմ հայ ընտանիք և արտասահմանցիների ընտանիք։ Հայ ընտանիքի 2 տարեկան բալիկը ժպտում է աշխրջապատին, գնում է սեղանների շուրջ, խոսում է, հետո հայրը մայր ձեռքից քաշում են, դե մի գնա ամոթ է, խանգարում ես, ասում են, դե լավ, գուցե չի խանգարում, հաճույք է պատճառում, չգիտենք, դու մամ մայրիկը, ասում եմ, հայրիկը, ասում եմ, մայրիկը խոսում է, երբ որ մեծերը խոսում են, դու մի ընդհատի, լրի, և այսպես երեխան ձայնը կտրեց, հայրիկը ձեռքից վերցրեց, գնացին դուրս։ Հաջորդ օրը ես տեսնում եմ արտասահմանցի ընտանիք, երիտասարդ ծնողներ, մի քանի ամսական երեխա, էլի 2-3 տարեկան երեխա իրենց հետ և տատիկը։ Դու ծնողները ինչ-որ բան են պատվիրում, պտտվում են և այլ և այլ, երեխան գնաց նստեց տատիկի կողքին, գլխարկեր գլխին դրված։ Տատիկը կամաց հարցնում է, հանեմ գլխարկդ, կուզես, որ հանեմ, երեխայի համաձայնությունը ստանալուց հետո նոր գլխարկը հանեց երեխայի։ Ես պատկերացրեցի ուրիշ մի ընտանիք, որ կարող էր ասել, դե լավ, շոգա, մի անգամ գլխարկը հաներ, այո, և
Ce hartsner. Bnav chem uzum asel, vor hai dastiragutyun shat vat e, vot yerkatsineri dastiragutyun shat lav e. Ugaki orinak tarber azgeri martkans tesa, bats karogh en nuyn azgi mech el linel. Bnav iharke chey asi. Hayris mot menk asmenk vor yerekhanere kult en mer hamar, bats ay vor metsahasaknere khosum en du lri. Բայց այն որ սիրո դրսևորումները շատ զուսպ են մեզանում, այն որ մեծահասակներին հակաճառել չի կարելի եւ չի կարելիների շատ մեծ շարք, բնականաբար սա շատ ավելի շատ կա զուտ իմ անձնական դիտարկումներով, իսկ այդ չի կարելիից զզելի որներ տենց օքեյ որ ավելորդ էր չի կարելիները պիտի լինեն այնտեղում որտեղ որ երեխան ունի անվտանգություն եւ այդ չի կարելիների հետ միապայման բացատրություն էլ լինի Մնացած դեպքերում այդ չի կարելիները ուղղակի երեխայի մոտ կարող են շփոթություն առաջացնել։ Բայց ինչի՞ չի կարելի։ Ես հիշում եմ դեռ տարիներ առաջ մի մայրիկ, որ շատ եմ հիշում այդ օրինակը, որ ասում էր, չեմ կարողամ երեկոյան տանեմ քնածնեմ, համակարգչի չեմ կարողամ պոկեմ, ասում ժամը 9-ն է, պիտի գնանք քնենք, ով ա որոշել։ Ես որոշել, որ 9-ն ա քնելու ժամը։ Եվ հակաճառում էր մայրիկին, ասում էր, չեմ կարողամ համոզվել, որ 9-ը քնելու ժամը։ Այսինքն, եթե որ ասում ենք չի կարելի երկար մնալ, դի բացատրել ինչու։ Եվ իհարկե դժվար է ամեն տարիքում ծնողներին հասկանալ ինչպես բացատրել։ Օրինակ, ձեզ սովորեցնում են հաղորդավար լինել, ինձ սովորեցրել են հոգեբան լինել, ոմանց սովորեցրել են բժիշկ լինել, ով է սովորեցնում ծնող լինել։ Ես դա ի՞նչ ես տեսնում ենք, ինչպես լսում ենք, ինչպես գուցե մեզ դուր չի գալիս, փորձում ենք հակառակ անել կամ մեզ դուր է գալիս, փորձում ենք կրկնել, կամ մեզ դուր չի գալիս, բայց միևնույնն է ուրիշ բան չգիտենք, շարունակում ենք դուր չեկած անել, այդպես էլ դառնում ենք ծնող։ Բայց ասեք փոխվել է, հա, մի տեսակ։ Օրինակ հին ժամանակներում հիշենք, հա, ինչպես է դաստիարակությունը, ինչպես երեխաները մեծացան, մեզ ասում են օրինակ սովետի երեխաներ ենք, չէ՞, մենք այդ դաստիարակության վրա ենք մեծացել ու նայում ենք հիմիկա նոր սերունդը, ինչպես է վերաբերում իր երեխաների, ինչպես են դաստիարակում։ Համաձայն եմ, երեխաների սերունդը շատ բաներ փոխել է, համաձայն եմ, շատ բաներ փոխել է, բայց եկեք այսպեսի մի բան էլ հաշվի առնենք, որ այնպես չի, որ մենք ինչպես դաստիարակեցինք, երեխան դա 100%-ով ընդունեց, երեխան էլ իր ձևով հասկանում է, չէ՞։ Հիմա մենք ազդում ենք, երեխան հասկանում է իր ձևով, դա գալիս է իր ֆիզիոլոգիական, հոգեբանական, տարիքային առանձնահատկություններից, իրավիճակից, ինչպես տվյալ պահին ինքը ինչ կհասկանա։ Քիչ առաջ տաքսի վարորդը, որ ինձ բերում էր, պատմում էր, որ իր երեխային դասղեկը վիրավորել է, բայց վիրավորել է բոլորի ներկայությամբ։ Եթե ինքը դիտողություն աներ առանձին, երեխան գուցե այդչափ չվիրավորվեր։ Հասկանու՞մ եք, այսինքն բոլոր գործոնները պետք է հաշվի առնել։ Եվ այստեղ էլ բարդ մասը նա է, ես ինչ որ կերպ ազդեցի երեխային, բայց երեխան ո՞նց հասկացավ։ Հիմա մենք ինչ գիտենք, 1 տարեկան երեխան ինչը ո՞նց է հասկանում։ Հոգեբանությունը ունի շատ գրականություն, հետազոտություններ, բայց մենք նաև գիտենք, որ միևնույնն է, մարդը մինչև վերջ ուսումնասիրված ու հետազոտված չի։ Բայց նաև մենք sense բանել ունենք, հա, հայերս, երբ որ ինչ որ մի հատ տարիք կա մեր բոլորի համար, երբ որ երեխան ինչ էլ անում, հա, ասում են ուշադրություն մի դարձեք, փոքր է դեռ, ոչ խոսացեք վրան, ոչ բացատրեք, ոչ մի բան։ Երեխա, կմեծանա, կհասկանա, կմեծանա, կփոխվի։ Դա լա շատ սխալ ըստ իս։ Ինչ եք կարծում։ Հա, հետո գալիս անցնում, օրինակ, ժամ 6 տարեկան դառնում, չգիտեմ, 7 տարեկան դառնում, 5 տարեկան դառնում, ու այդ օրը որ ասում էր, երեխա, բան մի արեք, հետո ասում էր, սակ դուք եք մեղավոր։ Գիտեք, ես կարծում եմ, որ դա մի քիչ, այսինքն ազատ մեծացնել երեխային իր հուզական դրսևորումների առումով, իր գործողությունների առումով, սա ուրիշ բան է, ասել, որ ոչինչ մի ասեք, ինչ անում է թողանի, սա ուրիշ բան է, որտեվ եթե երեխան սովորեց, որ այսինչ բանը կարելի անել, հետո ինքը չի հասկանալու, իսկ ինչու ուրիշ չի կարելի։ Իրեն դժվար է լինելու բացատրել, ինչու 6 տարի կարելի է, 7-րդ տարում էլ չի կարելի։ Կամ 10-րդ տարում։ Դա շատ դժվար է լինելու իրեն բացատրել։ Կյանքը ունի իր սահմանափակությունները։ Դրա համար երեխան սահմանափակությունները պիտի սովորի դեռ փոքր տարիքից։ Սենյակն էլ ունի իր պատերը։ Դուրս չենք կարող գնալ պատից։ Այսինքն ճիշտ տալ այդ սահմանափակումները, որ երեխան էլ ապագայում պատրաստ լինի կյանքի սահմանափակումներին, իհարկե շատ կարևոր է։ Բայց միևնույնն է, երևի թե դաստիարակությունը մնում է ոչ ամենահեշտ բաներից մեր իրականության մեջ, քանի որ իրոք ծնողները շատ
լավ չգիտեն տարիքային զարգացման առանձնահատկությունները, դժվար է իրենց հասկանալ, բայց եթե չենք ուզում, որ ապագայում մեծանան հոգեբանական բարդություններով կամ նույնիսկ տրավմաներով երեխաներ, ապա պիտի դրան շատ ուշադիր լինենք։ Ես վերջերս կարդում եմ մի քիչ նեյրոհոգեբանների հոդվածներ, նույնիսկ ամենակարճատև տևած ստրեսը կարող է շատ երկար պահպանվել, ընդմիշտ պահպանվել երեխայի ուղեղում, եւ երեխան ապագայում դրան կարող է արձագանքել, հասկանում եք, այսինքն մեկ անգամվա բարկությունը նույնիսկ, կամ մեկ անգամ բարկանալ սենյակում փակել երեխային թեկուզ մի քանի րոպեով, կամ անկյուն կանգնացնել, կամ լռեցնել եւ երեխան լարվեց, այնպիսին է մեր ֆիզիոլոգիան, որ այդ նեյրոնային կապերը, որ ստեղծում են, իրանք երկար պահպանվում են։ Հետո ապագայում ինչպես է լինում։ Հետո ապագայում ինչ որ տարբեր իրավիճակներում, օրինակ, մենք կարող ենք արագ վիրավորվել։ Այդպես էլ չհասկանաց, բայց ինչու ես արագ վիրավորվեց։ Կարծես թե դիմացինը շատ մեծ բան չասեց։ Եվ մի եսը կարող է ասել եւ շատ քննադատաբար մոտենալ, ասել, բայց իրոք էլի, դե ոչինչ որ ուշ զանգահարեց, դե լավ, ոչինչ որ ծննդյանս օրը հենց այս ժամին շնորհավորեց կամ հաջորդ օրը շնորհ, բայց ես շատ խիստ վիրավորվել եմ։ Հաստատ այս տեսակ բաների հետևում թաքնված են մեր մանկությունից եկած ազդեցությունները։ Եթե մենք բավարար չենք զգացել սերը, ոչ մի ծնող, այսինքն չասեմ ոչ մի, բայց ծնողների մեծամասնությունը պատրաստ են իրենց կյանքն էլ տալ երեխաների համար։ Եվ եթե հիմա դուրս գանք փողոց հարցում անենք, 100 ծնողից 90-ը երևի դա կփաստի։ Բայց ո՞նց ենք մենք դա հասկացնել տալիս երեխային։ Ո՞նց է երեխան զգում, որ մենք կյանքն ենք պատրաստ տալ իր համար եւ իրեն շատ սիրում ենք։ Շատ հաճախ երեխաները այդ չեն հասկանում։ Մի շատ հաճախ չեն ասում ծնողները, որ սիրում են։ Ուղղակի ցույց են տալիս իրենց վերաբերմունքը։ Շատ հաճախ, այո, հոգատարությամբ, այո, հոգատարությամբ, խնամքով, երեխաների համար ամեն բան անելով, լավագույն կրթությունը ապահովելով, լավագույն մանկապարտեզները, դպրոցները ապահովելով, բայց միևնույնն է, դա չի երեխայի համար սերը։ Ասենք օրինակ, մի տարեկան երեխա, ոնց հասկանում, որ իրան սիրում է։ Դեռ լավ էլի փոքր չեմ ասում էլի, կամ 4 տարեկանը ոչ։ Դու բռնում ճմրթում ես, պատում ես, շատ գծում ես երևի։ Ես իմ մտքում էլ այդ պատասխանը անկեր։ Մի տարեկանում։ Եթե ճմրթելը վստահ չեմ, բայց որ ֆիզիկական կոնտակտը շատ կարևոր է, բնականաբար։ Բնականաբար։ Եվ խոսքերը, եւ ֆիզիկական կոնտակտը, եւ ասելը, եւ մեր վերաբերմունքը, եւ իրաց տեսակետը հարգելը, ամեն դեպքում, եթե նույնիսկ վստահել չենք, ամեն փուլի, չգիտեմ, շատ հաճախ, ինձ թվում է, պիտի ինչ-որ կերպ երեխայից ճշտել էլ ինքը իրան սիրված զգում է, թե չէ։ Հարցնել։ Հարցնել, ինչու՞ չէ, նաև հարցնել։ Դու գիտես, որ ես քեզ սիրում եմ։ Կասի դե թե ինձ սիրում ես, արի գնացին խանութ։ Պատասխանը դա է լինելու հիմնականում։ Բազմազավակ ծնող այնք ավելի լավ։ Չէ, չունեմ այդ պատասխանները դեռ։ Չէ, մենք շատ ենք սիրում իրար։ Հա, ինչ որ sɛս իմ աղջիկների հետ կապված, եթե ես խոսամ, աղջիկների, արդեն սովորել եմ, որ պիտի ասեմ աղջիկներ, որովհետև տղա եմ ունեցել, հա։ Իդեպ շնորհակալ եմ շատ, իդեպ ձեր խոսակց, ձեր խոսալը եւ ձեր ձայնը ինձ դիպում է, ես որ sɛս այսպես նստեմ, շնորհակալ եմ շատ։ Այդ շատ լավ է։ Ինչ լավ, դա պետք է լինի։ Հիմա մեր հերոստատոնից է շատերը sɛս թուլացած հանգիստ նստած են։ Բայց ես մեր ուշադիր, որովհետև շատ կարևոր թեմայից են խոսում։ Եկեք խոսենք ստրեսներից ու տրավմաներից, էլի, հա, եւ եթե հնարավոր է, կարելի ինչ-որ չգիտեմ բաժանել խմբերի, թե եւ դրսեւորումները։ Ինչ են բաժանել խմբերի։ Հոգեոր տրավմաները։ Ինչ-որ տես կոնկրետ խմբեր կան, թե չէ։ Իհարկե կան։ Մենք ունենք տրավմաներ, որոնք առաջանում են հոգեբանական բռնություններից, ֆիզիկական բռնություններից, կարող ենք այդ բաժանումը անել։ Նու ֆիզիկական բռնության մենք բոլորս շատ ծանոթ ենք, մենք գիտենք, որ եթե ֆիզիկապես երեխային խփում ենք, չգիտեմ, ծեծում ենք, ապտակում ենք եւ այլ եւ այլ, դրանք կարող են հետագայում հետքեր թողնել երեխայի վրա, հոգեկանի վրա, շատ առաջին հերթին, բայց ինձ համար շատ առաջնային է դառնում հոգեբանական բռնությունը, գիտեք, որովհետեւ սա համարում են որոշները դաստիարակության ձև, օրինակ երեխայից խռովել, երեխային անտեսել, համարում են դաստիարակության ձև։ Եվ մեկ օր չխոսել երեխայի հետ,
cam, știu, երեխան մոլորված մնա, չհասկանա, ինչա իր հետ տեղի ունենում, սա վատագույն ազդեցությունն է թողնում երեխանի, երեխայի հոգեկանի վրա. Եվ սա համարվում է հոգեկան բռնության ձևերից, կամ ուշադիր չլինել երեխաների կարիքների նկատմամբ, կամ պիտակավորել երեխաներին, կամ վիրավորական խոսքեր ասել, կամ սահմանափակել իրենց ազատությունները այն չափ, որը որ խանգարում է իրենց լարժեք զարգացմանը, սրանք հոգեբանական բռնության ձևեր են, բայց շատ հաճախ կիրառվում են որպես դաստիարակության ձևեր։ Եվ մենք շատ հաճախ սրան բավարար ուշադրություն չենք դարձնում։ Եվ սրանք կարող են հետագայում շատ մեծ ազդեցություն ունենալ։ Օրինակի համար, եթե մենք օրինակ շատ ամաչեցնել կամ երեխային ամոթանք տալ, ասել, այ դու ես ինչ բանը անում ես, դու այսպիսին ես, դու այնպիսին ես, չգիտեմ, վատ ես սովորում, որովհետև դմբո ես, որովհետև չգիտեմ, խելքդ ուժ բան չի ասնում, վաղգնալու ես, փողոց մաքրես, մարդ չես դառնալու, որ լավ չսովորես, եւ այսպես շարունակաբար, ինչ է հասկանում սրանից երեխան։ Եթե հանկարծ իր ընդունակություններն էլ բավարար չեն, որ ինքը լավ սովորի, կամ օրինակ հաղթահարի մաթեմատիկան, հնարավոր է ինքը շատ լավ նկարում է, միևնույնն է իր մոտ կձևավորվի այդ անինքնավստահությունը, եւ ինքը կհասկանա, որ ինքը ինչ է լանի, միևնույնն է ինքը բավարար չի կարող գոհացնել դիմացիներին, եւ ինքը չի կարողանալու գնահատել իր արժեքը։ Կամ երբ որ երեխաներին չեն գովում, դե այդպես էլ պիտի լիներ, հինգ է ստացել, այդպես էլ պիտի լիներ, ուժ բան կարող էր լինել, իմ տղան ու աղջիկը չէին կարող ցածր ստանալ, այդպես էլ պիտի լիներ, ապագայում գիտեք դա ոնց արտահայտվում։ Բայց դա էլ չէ գովալ, իմ տղան ու աղջիկը չէին կարող ուժ բան ստանալ, բայց ասեք, որ միանշանակ չի, ինքը ունի սենց երկակի ստանդարտներ, եւ չես հասկանում, այո, եւ չես հասկանում, էլ դա լավ ընդհատես, լավ հասկանաս, վատ հասկանաս, դա գովասանքեր, գովասանք չէ, ինչը որ այսպես երկակի ստանդարտներով է, միանշանակ երեխաները չեն հասկանում, եւ երբ որ ինքը 5 է ստանում կամ ինքը ինչ-որ ձեռքբերումներ ունի, այդպես էլ պիտի լիներ, այս տեսակ մարդիկ ապագայում հասնում են մեծ հաջողությունների, գնում են մեծ ձեռքբերումների հետևից, բայց երբեք չեն գոհանում, որովհետև երբևէ իրենց ծնողներին չեն գոհացրել, կամ էլ գոհացրել են, ծնողները ցույց չեն տվել, որ իրենք գոհացել են, եւ երեխաները հասել են բավականին լավ տեղ, եւ այդպես մենք սովորեցնում ենք երեխաներին չգոհանալ։ Սա էլ ստրեսներից կամ հոգեբանական վարդույթներից մեկը, որը կարող է ձևավորվել։ Ինձ ավելի շատ ճիշտ ասած հետաքրքրում է այս թեմաները, ասենք մաններ, որոնք շատ պայմանավորում են հասուն տարիքում մեր կյանքը, բայց եթե տրավմաներից, դա բավականին իհարկե կարծում եմ ծանր թեմա է, տրավմաները դրանք, երբ որ երեխաներ ունեն, մեն ծանր բռնություններ, երկարատև ժամանակում կարող են լինել սեռական բռնություններ, կարող են լինել ֆիզիկական բռնություններ, տրավման որպես այդպիսին կանգնեցնում է զարգացում։ Մենք ասում ենք հետրավմատիկ ստրես խանգարում, տրավմաների կամ տրավմատիկ իրավիճակի վերաբերմունքի գործողության արդյունքը լինում է հետրավմատիկ ստրես խանգարումը, որը առանց մասնագիտական լուրջ միջամտության չի բուժվում, չի անցնում, չի փոխվում, եւ կանգնեցնում է երեխաների զարգացումը այն տարիքում, որ տարիքում, որտեղ է ունեցել տրավման։ Ես երեկ խոսում էի իմ ուսուցիչներից մեկի հետ, ով ժամանակին ինձ շատ սովորեցրել է ոնց աշխատել, եւ խոսում ենք էլի մանկական տրավմաների մասին, եւ ինքը ասում էր, իր այցելուներից էր պատմում, ասում էր, մի երիտասարդ աղջիկ, ով Ավստրալիայում ապրել եւ սեռական բռնությանը ենթարկվել, ասում էր, գիտես ես ինչքան տիկնիկ ունեմ, հասուն տարիքում արդեն, բազմոցիստակ ամբողջ տիկնիկներ են, այն տարիքում, որտեղ որ տրավման է եղել, ինքը տիկնիկ խաղալու տարիքում է եղել, եւ հենց այդ տարիքում էլ զարգացում ունացել, դա ազդում է մտավոր զարգացման վրա, հուզական զարգացման վրա, ընդհանուր մինչև ֆիզիկական զարգացման վրա, եւ կարող է նույնիսկ հանդես գալ, որ հոգեկան զարգացումը հապաղի եւ առաջ չգնա, եւ մենք պիտի շատ ուշադիր լինենք այս տեսակ տրավմաների պարագայում, այնպես է ստացվում, որ վերջին 30 տարիներին մենք քիչ, մեր իրականությունը, մեր հասարակությունը քիչ տրավմաների միջով չի անցել, մենք տեսել ենք երկրաշարժ,
որի հետևանքով շատ երեխաներ տրավմաներ են ստացել։ Տեսել ենք 90-ական թվականների պատերազմը, շատ երեխաներ եղել են պատերազմի գոտում, կորցրել են ծնողներ, եղել են ռմբակոծության տակ, հիմա սահմանամերձ գոտիներ, Արցախ, այժմյան պատերազմը, դրանք բոլորը իրողություններ են, որոնց հետևանքում լինում են տրավմաներ։ Այսինքն բոլոր արտակարգ իրավիճակները, որոնք ֆիզիկական կամ հոգեբանական ամբողջականությանը վտանգ են սպառնում, ենթադրում են տրավմաներ։ Իսկ այդպիսի կարող են լինել ավտովթարները, այդպիսի կարող են լինել, չգիտեմ, բռնի մահը, այդպիսին կարող է լինել, չգիտեմ, նույնիսկ ծանր հիվանդությունը կամ ծնողների ծանր հիվանդությունը, շատ բաներ։ Կան մանկական տրավմաներ, որոնք չեն շտկվում։ Մինչև կյանքի վերջ մարդու մոտ հետք են թողնում ու մարդը տենց ապրում է իր կյանքը։ Կարող են լինել, եթե ճիշտ ժամանակին, եթե տրավմայի ազդեցությունը շատ ուժեղ է եւ ճիշտ ժամանակին մասնագիտական միջամտություն չի եղել, չի բացառվում, որ այդ տրավմաները ուղեկցեն երեխաներին հետո արդեն հասուն տարի։ Ըստ իս շատ կարևորելի հարց, հա, ցավոք սրտի մեր հասարակության մեջ շատ ծնողներ մտածում են, որ հոգեբանի մոտ այցելելը դա ամոթ է։ Պետք չի չտանեմ երեխուն, չի մանան, որ տարել եմ, ինչ-որ սենց կարծատիպ կա, ու հետարքիրա ինչ-որ փոխվում է գնալով այդ մտածելակերպը և ստատիստիկա, հա, որ նայեք, արդյոք արդեն հասկանում եմ, որ դա նորմալ է։ Վաղուցափոխվել, բայց դա դեռ չի նշանակում, որ հոգեբանի մոտ տանելը ամոթ է, այդ մտայնությունը ունեցող մարդիկ չկան, կան։ Բայց իհարկե շատ կոտորվել է երկրաշարժից հետո, ասենք, երբ որ գործնական հոգեբանությունը բուրընթափով մուտք գործեց մեր իրականություն, որովհետև մենք երկրաշարժից հետո ունեցանք պատերազմ, ունեցանք մութուցուր տարիներ, հոգեբաններ էլ գործնական շատ չունեինք։ Մենք ունեցանք արդեն մեր մասնագիտացած ֆակուլտետները, բաժինները համալսարաններում, մենք ունեցանք շատ մասնագետներ։ Բնականաբար հիմա իրավիճակը փոխվել է, նույնիսկ ինչ որ խավի մոտ երբեմն մոդա է դառնում հոգեբանի մոտ գնալը։ Գիտեք, ես այդ հարցին կարող եմ այսպես պատասխանել բոլոր այն ծնողներին եւ մեծահասակ մարդկանց, ովքեր ամոթ են համարում հոգեբանի մոտ գնալ։ Ատամնաբուժի մոտ գնալը ամոթ է։ Եվ որ իրենք կպատասխանեն, որ ատամնաբուժի մոտ գնալը ամոթ է, դեռ հոգեբանի մոտ գնալն էլ ամոթ։ Ոչ մի տարբերություն։ Եվ ուղղակի հոգեկան խնդիրներին չգիտեմ ինչի, մենք մտածում ենք, որ դա ինքնուրույն կշտկվի, մենք ինքնուրույն կկարողանանք, դա հաղթահարելի է, հավատացեք, հոգեկան շատ խնդիրներ ինքնուրույն հաղթահարելը շատ դժվար է։ Հոգեբաններն էլ ուրիշ ոչինչ չեն անում, քան օգնում են, որ մարդու ներսին ռեսուրսները ուժեղանան, որ էլի ինքը իրեն կարողանա օգնի ինչ որ առումով։ Բայց շատ հաճախ իհարկե ինքնուրույն կամ այդ ինքնօգնությունը կարող է բավարար չլինել։ Բայց իհարկե շատ-շատ փոխվել են, շատ։ Եթե ես նայում եմ, որ ես հոգեբան եմ եղել 92 թվականից մինչև հիմա, այս տարիների ընթացքում, թե ինչքան է փոխվել, շատ-շատ, շատ-շատ։ Ես ի դեպ այս հարցը չեմ բարդում միայն մարդկանց, այն մարդկանց չեմ ուղում, ովքեր չեն հասկանում, որ հոգեբանի գնալը ամոթ չէ։ Ես կարծում եմ, եթե այս մասնագիտությունը նոր էր մեր հասարակության մեջ, դա հոգեբանների խնդիրն էր, այն տեսակ ծառայություններ մատուցել եւ այն տեսակ տեղեկություններ հաղորդել մարդկանց, որ հասկանային դրա կարևորությունը, անհրաժեշտությունը եւ դիմեին, եւ բնականաբար լինեին այնքան պրոֆեսիոնալ, որ մարդիկ արդյունքն էլ տեսնեին։ Եվս կարծում եմ, այստեղ հոգեբանները շատ գործ ունեն անելու, հիմա էլ այս պատերազմից հետո, իհարկե, եթե խոսում ենք երեխաների մասին, նույն տրավմաները, մոտավոր հաշվարկներով քանի տասնյակ հազար մարդ անցել է պատերազմով եւ այս դժվար իրավիճակով, իհարկե ասում են, որ տրավմատիկ իրավիճակների մոտ 20 պլյուս մինուս մի քիչ տոկոսն է, որ ունեն հետ տրավմատիկ ստրես խանգարում, որ ամեն բարդ խանգարումներից է, բայց կարող ենք պատկերացնել, թե ինչքան մարդ օգնության կարիք ունի։ Եվ վերջում մի հարց շատ կարևոր, որ ինձ խնդրել էին փոխանցել, չէ, հնարավոր։ Երբ որ շնից օրինակ վախենում է երեխան կամ իր աչքի առաջ շունը կծում է ինչ-որ մեկին կամ հենց իրեն, սա էլի հոգեբանի մոտ գնալու պատճառ է, բայց մինչ այդ ծնողը ինչ կարող է անել կամ ինչպես կարելի է երեխայի միջից այդ վախը հանել, թե միայն մասնագետի օգնությունն է այստեղ պետք։
Շատ հնարավոր է, որ ծնողներն էլ կարողանան այս դեպքում, դա կախված է վախի ուժգնությունից եւ երեխայի առանձնահատկություններից։ Նախկինում երեխան ուժ վախեր ունեցել է, տագնապներ ունեցել է, թե սա միակ իրավիճակային վախն է, որպես այդպեսին։ Շատ սիրել է շուներին ու այդ չես սկսել շուներին սիրելուց, կարելի է սկսել շուն խաղալիքներից։ Կամ հեռուստատեսությամբ շներ տեսնել, ցույց տալ իրենց, կամ նկարներով ցույց տալ, կամ շների մասին պատմել, կամ ասել ոնց է լինում, որ իրանք կծում են, որ չմիշտավոր կծում են, իրանք ինչ դրական բաներ կարող են անել, ինչքան շունը կարող է լինել մարդու բարեկամը։ Այսինքն, եթե աստիճանական, կարևորը աստիճանականն է, շատ հեռվից եւ անվնաս շուն ներկայացնող պարագաներից սկսեն, շատ հնարավոր է, որ իրենք կարողանան ապրումա զրկել այդ վախը։ Իսկ եթե իրենց փորձերը հաջողությամբ չեն պսակվում, իհարկե կարող են տանել մասնագետի մոտ։ Մանավանդ վախը գեներալիզացիայի ընդհանրանալու, հա, հայերենը, սա ճիշտ հատկություն ունի, որտեղ կարող շներից տարածվի շան նման ուրիշ առարկաների, շան գույնը ունեցող ուրիշ պարագաների։ Կարևոր է վախի պարագայում, շատ կարևոր է վախը, եթե նույնիսկ ծնողներն են ուզում հասկանալ ինչից է վախը։ Շունը շատ լայն հասկացողություն, դա կարող շան ձայնը լինի, շան ատամները լինեն, աչքերը լինեն, եթե ձայնն է, ձայնի հետ ենք աշխատում, եթե մորթին է շան, դա է, կարող են լեզուն, որ կծել է կամ ինքը զգացել է շոշափելիքը, հա, կարող է դա է։ Կարևորը ճիշտ ախտորոշել, թե շան ինչից է վախեցել երեխան։ Սա շատ մեծ թեմա է, ստիս մենք ձեզ 31 անգամ պետք է հյուրընկալենք, որ շարունակենք մեր զրույցը, այսքանով չսահմանափակվենք, շնորհակալ ենք, որ դեպի ժամանակ։ Ես իրով շատ շնորհակալ եմ։ Եվ իհարկե մեր գործընկերոջ կողմից, Ashley Home Store կողմից ուզում եմ հանձնել այս նվերը ձեզ, ամերիկյան կահույքի խանութներից անց, հունիսի 10-ից 12-ը, ժամը 12-ից ժամը 20-ը, հրավիրում է ձեզ Կալեն Դեմիրճյանի անվան մարզամերգային համալիր տուն էքսպո անշարժ գույքի ու կառուցապատման ամենամեծ ցուցահանդես վաճառքին։ Համոզված եմ, որ կհանդիպենք ու կգտնեք այն դետալը, որը ձեր Այս պահին գովազդ կլինի մեր եթերում, այնուհետև կվերադառնանք ու կշարունակենք առաջին ծրագիրը։